Man Pictures ստուդիայի փրկության քարտեզ կինոնախագիծը, որը դեռևս լայնորեն հայտնի չէ հայ կինոհանդիսատեսին, արդեն հասցրել է մեծ արձագանք ունենալ Հայաստանի սահմաններից դուրս։ Ցուցադրվել է սկանդինավյան երկրներում, Ավստրիայում, Կանադայում, Իրանում եւ իսկական հայտնության վերածվել հատկապես ֆիլմի 5 հերոսուհիների՝ Մարիա Յակոբսենի, Քարեն Եփեի, Բոդիլ Բյորնի, Ալմա Յոհանսոնի եւ Հեդվիգ Բյուլի հայրենիքներում։ Մեծ ամոթ հաստում է պատմաբան, ցեղասպանագետ եւ փրկության քարտեզ ֆիլմի պատմող Սվանտե Լունդգրենը, որ 1915-ին եւ հայկական ողբերգության հետագա բոլոր տարիներին հարյուրավոր հայերի փրկության հրեշտակների մասին իրենց հայրենիքում շատ ավելի քիչ գիտեն, քան Հայաստանում։ Փրկության քարտեզը բացահայտում է ճշմարտությունը ոչ միայն հայոց ցեղասպանության, այլև եվրոպական այն ազնիվ տեսակի մասին, որը 5 երիտասարդ կանանց հասցրեց արյունաքան ող արևմտյան Հայաստան։ I wrote two books about the Holocaust. Ես Հոլոկոստի մասին երկու գրքի հեղինակ եմ։ Որոշեցի, որ երրորդ գիրքս կլինի հայոց ցեղասպանության մասին։ Պարզեցի, որ շատ էին միսիոներները եւ նրանք բոլորը կանայք էին։ Ես հիացած էի նրանցով, նրանք խիզախ էին, համարձակ ու մարդասեր ու մի ամբողջ կյանք նվիրեցին այդ գործին։ Եվ երբ տեղեկացա այս ֆիլմի մասին, հասկացա, որ հրաշալի գաղափար է։ Հույս ունեմ, որ Սկանդինավիայում ավելի շատ կիմանան այս բացառիկ կանանց մասին։ Այս անտեղյակությունը մեծ ամոթ է մեզ համար։ Ֆիլմի նախնական տարբերակում հերոսները 18-ն էին, որոնց օրագրերի գրառումների, անցած ճանապարհի եւ հայրենազուրկ հայ որբերի խնամակալության աշխարհագրության հետքերով պետք է անցներ հեղինակային խումբը։ Ի վերջո, ցանկը սահմանափակվեց 5-ով։ Նրանք, ովքեր իրենց հայանվեր կյանքով վաստակել են հայերի անսահման սերն ու գնահատումը։ Լունդի համալսարանի պրոֆեսոր, պատմաբան Մարիա Սմաբերգը Ալմա Յոհանսոնի կենսագիրն է, ասում է, որքան ավելի շատ է ուսումնասիրել նրա կյանքը, այնքան զորեղ էր հիացումը Ալմայի հանդեպ։ She had a calling from God to become a missionary. Նա Աստծո կոչված միսիոներ էր, ընդամենը 19 տարեկան էր, երբ մեկնեց Թուրքիա օգնելու բնաջնջվող հայերին։ Բոլոր այն որբերին, որոնց նա փրկել էր, վերաբերվում էր իր զավակների նման։ Հայտնի իրադարձությունների ամենաբարձ շրջանում նա մեկնեց Ստամբուլ եւ հատուկ դիվանագետների համար պատրաստեց շատ տպավորիչ մի զեկույց։ Հետո արդեն նա մշտապես վերադառնում էր հայկական սպանդի վայրերը օգնելու ինչով կարող էր։ Բայց ինձ ապշեցրեց հանգամանքը, որ մահվան մահճում 93-ամյա Ալման իր վերջին խոսքն ասել է հայերեն։ Բրկության քարտեզում սահունկերպով միահյուսվել են փաստագրական եւ խաղարկային ժանրերը։ Առանձին դեպքերում, հենց խաղարկային տեսարաններում հասնելով էմոցիոնալ մեծ խտացումների, ֆիլմի ռեժիսոր Արամ Շահբազյանը նշում է, նկարահանող խմբի համար զարմանալիորեն բացվել են փակ դռներն ու հարթվել ակնհայտ խնդիրները։ Շատ միստիկ ձևով մեր առաջ բացվել են շատ փակ դռներ, ասենք թագավորական արխիվներ, այնպիսի փակ դռներ, որոնց համար կարող է տարիներով դիմեջ չբացվել։ Շատ տարօրինակ ձևով ամենուրեք ընթառաջել են այս նկարահանումներին։ Ի սկզբանե պետական աջակցություն ստացած կինոնախագիծը ավարտին է հասցվել նաև մասնավոր ներդրողների համակողմանի աջակցությամբ։ Բյուջեի մոտ 70%-ը ուղղակի աջակցություն է եղել, իսկ 30% բյուջեի ֆինանսավորել է, ուրեմն պետական ֆինանսավորում եղել է Հայաստանի ազգային կինոկենտրոնի կողմից, որը իդեպ առաջինն էր, որ ինքը տվեց իր երաշխավորությունը, որը հնարավոր եղավ սկսելը, եւ իհարկե նաեւ դրսի հայկական եւ ոչ հայկական կազմակերպությունները, հայեր եւ ոչ հայեր, եւ վերջին նկարահանումների արդեն շեմին, որ մնացել էր նկարահանումների կեսը, այնտեղ արդեն նաեւ աջակցություն հասավ համահայկական հիմնադրամի կողմից, որը որ ցեղասպանության 100-ամյա տարելիցի պետական հանձնաժողովի օժանդակությամբ հաստատեն նաև տվեցին իրենք իրենց աջակցությունը։ Ֆիլմի հեղինակների գնահատմամբ սա հրաշալի հնարավորություն է եվրոպացու հայացքով պատմել ճշմարտությունը 1915-ի մասին։ Պատմություն 5 տերատի եվրոպացի օրորտների մասին, ովքեր խիզախություն ունեցան թողնել իրենց ապահով տները, բարեկեցիկ կյանքն ու բարձրաշխարհի հաջողքները հանուն քաղաքագիրտ աշխարհին թուրքական ոճիրը ներկայացնելու։ Նունե Ալեքսանյան, Արտակ Գևորգյան, Առաջին ալիք։